Ինչ ընդհանրություն ունեն պինգվիններն ու կատուները, ինչպես պարզ դարձավ հետաքրքրությունն այս խաղի շուրջ։ Խաղը օվկիանոսյան ակվարիում ընկերությունից Սառա Մոնտայնը պատասխանատու է կենդանիների առողջության և բարեկեցության համար։ Նա այս համակարգչային խաղը գնել է իր կատվի համար և փորձարկել այն նաև պինգվինների հետ։ Սառան բացահայտել է, որ կատուների նման պինգվինները նույնպես մեծ հետաքրքրություն են ցուցաբերել այս խաղի նկատմամբ։ Սառայի խոսքերով իր տնօրենը սկզբում ծիծաղել է իր վրա, երբ իմացել է այս մասին։ Սակայն էքսպերիմենտի արդյունքում պարզվել է, որ պինգվինները անտարբեր չեն սենսորների և պլանշետների հանդեպ։ Ըստ Սառայի, խաղը օգնում է պինգվիններին զարգացնել նրանց մտավոր և ֆիզիկական կարողությունները։ Փորձագետները նաև պարզել են, որ Ատլանտայի կենդանաբանական այգու գորիլաները, օրանգուտանները, թութակները, արջերը և նույնիսկ կրյաները նույնպես անտարբեր չեն նորագույն տեխնոլոգիաների հանդեպ։